Turcia իշխանությունները, ինչպես տեսնում ենք, Հայաստանի իշխանությունը իրենց հարցերը լուծված են համարում։ Հայաստանի համար այս դժվարագույն ժամանակաշրջանում մեր երկրի արտաքին քաղաքականությունը իրականացնում են անհասկանալի մարդիկ, սկսած ԱԳ նախարարից մինչև տարբեր դրամաչափի պաշտոնյաներ, որոնք իրենց թե անփորձության, թե անցած ճանապարհի և թե կասկածելի ու մութ անցյալի պատճառով վստահություն չեն նշնչում հայասարակության զգալի մասի մոտ։ Նրանք ակնհայտորեն չեն ներկայացնում հայասարակության շայրը և չեն կարող այնպես բանակցություններ վարել, հատկապես Թուրքիայի ու Ադրբեջանի հետ։ Իսկ սա իսկապես նվեր է թուրք-ադրբեջանական տանդեմին։ Ուստի նրանք հայկական իշխանության հարցերը համարում են լուծված։ Հայաստանի դիմության հարցերն են լուծում է Փաշինյանը իր իրավապահ համակարգով, երկիրը ոստիկանական բռնապետության վերածելով և երկրի ֆինանսական ռեսուրսները դրան ուղղելով։ Սակայն կա մի մեծ ոսկոր, որը կանգնած է ոչ միայն խաղաղատենչ Փաշինյանի ու իր թիմի, այլև թուրք-ադրբեջանական կողմի կոկորդին։ Ոչ մի կերպ գոլ չի գնում, չի աշտվում ու ենթարկվում։ Դա հայկական սփյուռքն է, տարբեր կառույցներով, հայդատի գրասենյակներով։ Պատահական չէ, որ Չավուշալուն հայտարարում է, թե այդ թուրքական հարաբերությունների խնդիրը հայկական սփյուռքն է, ու քանի որ սփյուռքն աշխատում է բավականին գրագետ, նպատակասլաց ուտեղը չի տալիս թուրք-ադրբեջանական որևէ սադրանքի։ Թուրքական իշխանությունները որոշել են գործի դնել իրենց կեղտոտ գործիքակազմը, գորշ գայլերին ու նմանատիպ մյուս կազմակերպություններին։ Ըստ մեր աղբյուրների, այդ կազմակերպությունները պատրաստում են փոխել իրենց անուններ ու այլ անվամբ, ուղարկված ծավալված իրենց գործունեությունը։ Էրդողանը որոշել է ֆինանսական միջոցներ չխնայել այդ կազմակերպություններին և նրանց առաջնորդներին վճարելու համար, որպեսզի նրանք ակտիվորեն կպնեն գործին և ուժեղացնեն պայքարը եվրոպական, ավելի կոնկրետ Գերմանիայի և Ֆրանսիայի սփյուռքի դեմ։ Սա անշուշտ մեծ վտանգ է ներկայացնում մեր հայրենակիցների համար, քանի որ թուրքերը և իրենց արբանյակները կարող են շատ հեռուն գնալ։ Նոյեմբերին, երբ Թուրքիայի ԱԳ նախարար Չավուշօղլուն այցելել է Ստրասբուրգ, անձամբ կոչեր արել նրանց ակտիվանալ և ուժեղացնել պայքարը հայկական սփյուռքի դեմ։ Հիշեցնենք, թե Գերմանիայում և Ֆրանսիայում գործակալներն ինչ բռնություններ կատարեցին Արցախին 44-օրյա պատերազմի օրերին։ Սկզբում ծայրահեղականները հրդեհեցին Բեռլինում Հայաստանի դեսպանատան մոտ կայանված ավտոմեքենան, հետո Քյոլ Մյուլհայմ շրջանում, մոտ 30 թուրք և ադրբեջանցի հարձակում կազմակերպեցին հայրին պատկանող փոքր ռեստորանի վրա։ Հանովերում անհայտ անձիկ հարձակվեցին հայկական եկեղեցու այցելուների վրա։ Հայ համայնքի առօրյավոր ներկայացուցիչներ թուրք արմատականների սպառնալիքները վիրավորանքներին ստանում սոցիալական ցանցերում և ռոստազանգերի միջոցով։ Նրանք սպառնում էին անգամ երեխաների հետ հաշվի առդար տեսնել։ Մենք ճանաչում ենք ձեզ, գիտենք թե որտեղ են լինում ձեր երեխաները ցերեկը և գիշերը, մենք ձեզ կգտնենք։ Հոկտեմբերի 28-ին թուրք ազգայնականները փարիզում դանակներով հարձակվել են Արցախի անկախության ճանաչումը պահանջող հայցուցարարների վրա և վիրավորել նրանցից մեկին։ Այնուհետև Լիոնում գորշ գայլերի խորհրդանիշը ցուցադրող հարևոր թուրքեր բառացիորեն գրոհել են հայկական թաղամասի վրա, 4 հայր վիրավորվել։ Չավուշօղլու և Էրդողանի այս ազդակները բնականաբար պետք է մտահոգեն եվրոպական երկրների, մասնավորապես Գերմանիայի և Ֆրանսիայի ղեկավարներին։ Հակառակ դեպքում այս երկրներում նմանատիպ կառույցների ուժեղացումն ու ակտիվացումը մեծ վտանգներ կարող են պարունակել ոչ միայն հայերի, այլև տվել երկրների մյուս քաղաքացիների անվտանգության տեսանկյունից։ Խելոք մնացեք, թե չէ նորից պատերազմ կստանաք, 4-րդ կետեմը գրում է։ Ռուսաստանը չի կրվի Ադրբեջանի դեմ, բայց միևնույն ժամանակ հայ ակտիվիստներն ու մեկնաբանները չպետք է բղավեն, թե իբր Մոսկվան Հայաստանը վաճառել է թուրքերին։ Ռուսաստանի Դաշնությունը հեռու է ԽՍՀՄ լինելուց, հետևաբար Հայաստանի ներսից հնչող նման հայտարարություններն էլ ավելի են մոտեցնում ընդհանուր տարածաշրջանային պատերազմը։ Ցանկանում եք, որ ռուսական կողմը ուղղակիորեն ձեզ ընդունի, բայց նման իրավիճակում ոչինչ չի կարող անել, բացի պատերազմող կողմերի միջև ժամանակ զինադադարի հասնելուց։ Այո, նույնիսկ սա ավելի քան բավարար է Հայաստանի համար, քանի որ կոպիտ ասած ադրբեջանական բանակը դեռ գնալու տեղ ուներ։ Հակառակ դեպքում Երևանն այս պահին կստանար Հայաստանի քաղաքացիների ևս մի քանի հազար դիակ։ Ուստի ժամանակն է դադարեցնել նման աղմուկը, այլապես ամեն ինչ նորից կշարժվի։ Առաջին լրատվականի հետ զրույցում հայտարարել է տարածաշրջանային և անվտանգության հարցերով ռուսաստանցի քաղաքագետ Գրիգորի Տրոֆիմչուկը։ Հայ ակտիվիստներն ու մեկնաբաններն իհարկե երկար և առանձին խոսակցության թեմա են, բայց մյուս կողմից էլ պետք է անկեղծ լինենք և խոստովանենք, որ ՌԴ-ն այս աղմուկը լրացնելու կամ Հայաստանը թուրքերին վաճառելու բղավոցները ցածրացնելու հարցում կարծես թե առանձնապես շահագրգռված չէ։ Օրինակ, Հայաստանի սահմանային լարվածությունների ֆոնին ՌԴ-ն սկսում է սեթևել հապկի մասով, հնարավորինս երկարաձգելով ընթացակարգը։ Շարքային քաղաքացու դիտանկյունից այս դանդաղ կոտությունն ընկալվում է որպես երկիրը վաճառելու ևս մեկ փորձ, իսկ դրան ռուսական քարոշչա մեքենան ոչ միայն չի արձագանքում, այլ հերթական առիթով միայն ընդգծում է Հայաստանի իշխան հիմարության աստիճանն ու առաջ անցնում։ Տեսեք, քաղաքագետն ասում է առավելագույնը, որ ՌԴ-ն կարող է անել զինադադարի հասնելն է, և սա ավելի քան բավարար է մեզ համար։ Հետո էլ վախեցնում է, որ Ադրբեջանը էլի գնալու տեղեր ունի, իսկ Հայաստանին մի քանի հազար դիակն է։ Թվում է, թե սա իրողությունների ռացիոնալ պատկերն է, որի հետ դժվար է չհամաձայնել, բայց այդ պատերազմական դեպրեսիայի մեջ տարապող հանրության համար սա թիկունքից հարված են կալվում։ Քաղաքագետի անունը այս պարագայում չի էլ կարևորվում, փոխարենը մնում է նստվածքը Ռուսաստանից ու Պուտինից։ Մեկ էլ չարախնդությունը խելոք մնացեք, թե չէ նորից պատերազմ կստանաք։
Այստանը ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատարանում Բաքվիդեմ հայցը ներկայացրել Ռասական Խտրականության Վերացման Կոմիտեի Վարույթի շրջանակներում Բերձորի արտատարածքային միջազգի արգելափակման հարցով։ Ադրբեջանը պետք է դադարեցնի իր կազմակերպումն ու օժանդակությունը, այսպես կոչված բողոքների ցույցերին, որոնք խաթարում են ազատ տեղաշարժը Լաչինի միջանցքով երկու ուղությամբ։ Ադրբեջանը պետք է երաշխավորի Լաչինի միջանցքով բոլոր անձանց, պետների և տրանսպորտային միջոցների անխափան տեղաշարժը երկու ուղությամբ։ Հայաստանը դատարանին ներկայացրել է այս միջանկյալ պահանջները, նախքան վճռի հրապարակումը։ Նիստին Բաքվի ներկայացուցիչը հայտարարել է, որ Ադրբեջանը ՄԱԿ-ին և ՀՀԿ-ին հաստատել է, որ չի պարտադրել և չի կարող շրջափակել Լաչինի միջանցքը, քանի որ 2020 թվականի նոյեմբերին եռակողմ հայտարարության համաձայն Լաչինի միջանցքը գտնվում է ռուս խաղապահների վերահսկողության տակ։ Ցուցարարները պարբերաբար հայտնում են, որ ճանապարհը փակելու նպատակ չեն հետապնդում։ Փաստորեն Աքսեյ Վրայով անցնում են տասնյակ մեքենաներ և բեռնատարներ։ Մինչ ես այստեղ խոսում եմ, 19 հոգի կարմիր խաչի ուղեկցությամբ մեքենայով անցան միջանցքով։ Սա Պուտին Ալիև Փաշինյան կրկեսի շրջանակում, Լաչինի 5 կիլոմետր լայնությամբ, արտատարածքային միջանցքի կարգավիճակը վերացնելու այն մեխանիզմն է, որի մասին պարբերաբար զգուշացնում էինք։ Ինչ այն ենթադրում, Ռուսաստանը հայտարարում է, որ ինքը չի փակել միջանցքը և կողմերի հետ բանակցությունները վարում փոխզիջումների միջոցով խնդրի շուտապույտ կարգավորման համար։ Այն է Բաքվի պայմաններով արդեն ոչ 5 կիլոմետր լայնությամբ ճանապարհը բացելու համար։ Հայաստանը բոլոր ատյաններում ու պաշտոնական հաղորդագրություններում արձանագրում է Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքի փակ մանտրան, Ռուսաստանին խնամքով հանելով նրա իսկ հեղինակած նոյեմբերինի թղթով սահմանված պարտավորություններից ու պատասխանատվությունից։ Բաքուն էլ հայտարարում էին, ինչ ասել է ՄԱԿ դատարանում նրա ներկայացուցիչը, և իր ասածը հիմնավորում է կոնկրետ փաստերով։ Հետո Նիկոլը զանգում է Վովային, քննարկում են եռակողմ հայտարարությունների կատարման ընթացքը։ Այս ընթացքում Մոսկվան Երևանի համաձայնությամբ և Բաքվի միջոցով հետևողականներին իրականացնում է իր ծրագիրը, լուծարում է արտատարածքային միջանցքի կարգավիճակը և այն հանձնում Բաքվի լիակատար իրավասության։ Արդեն տեղադրված են 3 անցակետեր։ Միջանցքի երկու մուտքերը արգելափակել են խաղապահները, իսկ Շուշիի մոտ Բաքվի էկոակտիվիստները ռուս խաղապահների ուսալի պաշտպանությամբ, մեքենաները, ուղևորները ստուգվում են, նրանց ցուցակները հաստատվում են Բաքվում։ Սա միջանկյալ քայլն է։ Ռուսների նպատակը Արցախը Հայաստանի Հանրապետության մնացած տարածքից ֆիզիկապես կտրելն է։ Սպասվող միջոցառումներին արդեն անդրադարձել ենք։ Անցակետերը լիարժեք ֆիլտրացիոն գոտիներ են, անձնագրային ռեժիմի ներդրմամբ, կֆիլտրեն կամ կձերբակալվեն Բաքվի և Մոսկվայի տեսակետից վտանգավոր և նրանց ցուցակներում ընդգրկված անձանց։ Այդ ցուցակների առկայության մասին խոսում է արդեն պաշտոնական մակարդակով։ Կարգել են միջազգային կազմակերպությունների մուտքը Արցախ, առանց Բաքվի պաշտոնական թույլտվության, համաձայնեցված օրակարգով և ուղեկցության։ Միջազգային հանրության կողմից Ռուսաստանի պատասխանատվության արձանագրումները չեզոքացում են Հայաստանի իշխանությունների ջանքերով, այդ թվում միջազգային ատյաններում, պաշտոնական դիմումներում, տվյալ դեպքում միջանցքի արտատարածքային կարգավիճակը վերացնելու համար։ ԿՊ-ն ու նրա հենակ ընդդիմությունը սպասարկում են Արցախի պաշարման և լավագույն դեպքում գետոացման թշնամական ծրագրերը, հումանիտար աղետի, կյանքի ճանապարհի նվնվոցով, չեզոքացնելով քաղաքական կարգավորման, կարգավիճակի և դեոկուպացիայի խնդիրների քննարկումները և պահանջները։